հանդիպում է անցկացրել, արդեն նավարտել է մրցաշրջանը, վերջին խաղը անցկացրել է եւ ունի 39 միավոր, հիմա վտանգավոր է, խախտում է կանոնները։ Վանի հետ հանդիպումներում թե ոչ։ Արթուր Միրանյանն արվածում է եւ գոլ, շատ հանգիստ։ Ուրարտուի արձակվողը բաժանեց գնդակը Դավիթ Պապիկյանից։ Մեծանում են Վանի պաշտպանությունում, որովհետեւ թիմը գրեթե ամբողջ թիմով նետվում է գրողների, Իգոր Լուլուկյան եւ գոլ։ Գոլ Լուլուկյանը ընթացիկ մրցաշրջանում իր երկրորդ գնդակն է խփում, շատ գեղեցիկ արվածի միջոցով։ Նա Նարեկ Հովանիսյանը չկարողացավ հասնել գնդակին, լավ, նա կապրեսինք։